Հյուրաբերում է այսօրվա խորհրդին, շատ հետաքրքիր էր այսօր նոր նայում էի լուրերը, լուսանկարներ կային, մի շատ հետաքրքիր լուսանկար աչքովս ընկավ, խոնար հարսի պես Ալեն Սիմյանի առաջ կանգնած էր Էդմոն Մարուկյանը, հիշում եմ իրենց փոխադարձ հայոյանքները ազգային ժողովի դահլիճում, տեսարանը շատ հուզիչ էր։ Հուշարձանի, այսօր կարոզած Հուշարձանի առջև էին երկուսով կանգնած, ուղղակի կապ ունի։ Մարտի 1-ի իհարկե ողբերգություն էր, մարտի 1-ի կազմակերպիչները, հանցագործները մինչև այսօր չեն բացահայտված, ընդհակառակը նրանք են մեղադրել մանիպուլացնելով հանրությանը ուրիշներին, և մարտի 1-ը մեր պատմության մի դրվագն է, որը այն ժամանակվա անդիմություն հայտարարողները, Արցախի հարցից հրաժարվողները կարողացան տարիներ շարունակ օգտագործել և ճնշում բանացնել պետության վրա, պետական կառույցների վրա, և այսօր էլ այսօրվա ողբերգությունները պայմանավորված են այդ մանիպուլյացիաներով։ Իրենց համար սա ձեռագիր է, մանիպուլացնել հասարակությանը, այնուհետև ասել սա հասարակության կարծիքն է, սա բոլոր ոլորտներում է, եթե հիշում եք մարտի 1-ի հիմնական կազմակերպիչներին, որոնք իրենց իշխանության օրոք նույնիսկ առանց պետական դիրքորոշում արտահայտվելու արդարացվեցին եվրոպական դատարաններում, բայց իմ անձնական կարծիքն է, համոզումն է, որ մարտի 1-ը այսօրվա նախադեպն էր, այսօրվա սկիզբն էր, պատահական չէ, որ Վազգեն Սարգսյանի, Արմեն Սարգսյանի եղբայրը ամիսներ առաջ ասել էր, որ նրանք, ովքեր որ կազմակերպեցին մարտի 1-ը, նրանք այսօրվա իշխանությունն են։ Այսքան է, եթե հարցեր ունեք, սիրով կփորձեմ պատասխանել։ Տեսեք, որ Նիկոլ Փաշինյանը, պարոն Վարդանյան ասում է, մարտի 1-ը բացահայտված է, բայց մեղավորները պատժված չեն։ Ձեր կարծիքով ո՞ւմ նկատի ունի։ Իմ կարծիքով Նիկոլ Փաշինյանը նկատի ունի ինքն իրեն։ Պարոն Վարդանյան, նախկին ընդդիմությունն է հրամայել գնդակ արել խաղացույց երթանող քաղաքացիներին, ազգային հարաբերակում քնած քաղաքացիներին, արաբոջը։ Վայս Սիվիկ ջան, դուք էլ այդ մանիպուլացիայի տակ եք մնացել և շարունակում եք մնալ, կգա ժամանակ շատ ավելի ամեն ինչ կբացահայտվի, գնդակահարություն չի եղել, եղել է սահմանադրական կարգի տապալման բացահայտ փորձ, եղել են զոհեր և հայտարարվել է արտակարգ դրույցում, և եթե դուք մի քիչ ուսումնասիրեք մարտի 1-ի կադրերը, կտեսնեք, որ այն ժամանակվա անդիմությունն է հրահրել և ցանկացած գնով փորձել տապալել սահմանադրական կարգը։ Պարոն Վարդանյան, ինչու՞ չեն ուզում բացահայտեն, հնարավոր է, որ դուք մի պահ ասացիք, որ հնարավոր է, որ դե եթե մարտի 1-ի մեղավորներն են ուզում հայտարարում, որ բացահայտվել են, պարզ է, որ չի բացահայտվի, բայց ժամանակ ամեն ինչ տեղը կդնի։ Ընդդիմություն, մի հարցելու, ընդդիմությունն է, պարոն Վարդանյան, նախկին այն ժամանակվա ընդդիմությունն է, կեղծել բոլոր փաստերը, թաքցրել փաստերը, փոխել ապացույցները։ Ես մեկ օրվա մեջ ի վիճակի եմ Սիվիկի մեկ հարցի պատասխանել։ Դժվար չի ամենևին, անիմաստ հարցերին օրը մի անգամ կարող եմ պատասխանել։ Պարոն Վարդանյան, այնուհանդերձ հասարակության մի շերտի, որը ոչ քոչարյանական, ոչ Փաշինյանական թևից է, հետաքրքրում է, թե ինչ առևտուր եղավ Փաշինյանի և Քոչարյանի միջև, որ Նիկոլ Փաշինյանի իշխանության օրոք Ռոբերտ Քոչարյանը և իր թիմակիցները արտարացվեցին մարտի 1-ի գործով, ինչ կարող եք ասել։ Ես չգիտեմ ձեր ասած առաջի անձը առևտրի մեջ մտնելու ինչ հատկություններ ունի և ինչ կարգի առևտրների մեջ է եղել տարբեր շրջանակների մարդկանց հետ, բայց ես խորապես համոզված եմ, որ պարոն Քոչարյանը երբևէ որևէ հարցով առևտրի գնացող չէ։ Բայց ինչպես եղավ, որ նա արդարացվեց։ Սահմանադրական դատարանը գիտեք ինչ բան է։
առանց քաղաքական հրահանգի կավեր։ Այն ժամանակ դեռ համանրական դատարանը, որտեղ փաստեր կան, չէ՞ վերջո։ Այն ժամանակ համանրական դատարանը կարող էր, այսօրվա Նիկոլ Փաշինյանի համանրական դատարանը ցանկացած հարցում չի կարող այլևս։ Դուք 0038 գաղտնի հրամանը։ Ես նույն բանը պիտի ասեմ նաև Ֆակտոր TV-ի հետ կապված։ Այլ հարց։ Ես եմ շուտ եկել։ Կարող եք երկիր մեդիայի հարցերին որ բանել։